Ներասանուհի ժողովրդով Մասյանը հայկական շոու բիզնեսի ամենաակտիվ ներկայացուցիչներից մեկն է։ Նա մշտապես ակտիվ է Instagram-յան հարթակում։ Ժամանակ առ ժամանակ հանդես է գալիս նաև Instagram-յան ուղիղ եթերներով։ Սակայն այս անգամ նրա հարաբերակումներն այդքան էլ ուրախ չէին։ Բանն այն է, որ շողերը հայտնվել է հիվանդանոցում։ Ներասանուհին ջերմում է, ինչպես ինքն է նշում, անգինա է իր մոտ։ Նա նաև հարաբերակում է լուսանկար, որում երևում է իր ջերմությունը՝ 39.4։ Ավելինք որ տևական ժամանակ որոնք քննարկվում էր, որ Գրիշան եւ շողերը ամուսնալուծվել են։ Ավելին դերասանուհու Instagram-ի ստորինես տպավորություն է, որ դերասանուհու կյանքում նոր տղամարդ է հայտնվել։ Սակայն թե շողերը, թե Գրիշան հերքում են այդ խոսակցությունները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։